Ռուսաստանի Դաշնության ցամաքային զորքերի հրամանատարի խաղաղապահ գծով տեղակալ գեներալ գնդապետ Ալեքսեյ Կիմ այցելել է Բաքու և հանդիպել Ադրբեջանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ և տարածված հայտարարության մեջ նշվում է, մեջբերում եմ 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարության 4-րդ կետի համաձայն կողմերը մտքերի հանգամանալից փոխանակում են անցկացրել Ադրբեջանի տարածքից Ապուրինի հայկական զինված խմբավորումների դուրսբերման և մի շարք այլ հարցերի շուրջ մեջբերման ավարտ։ Ձեր կարծիքով ինչ գործընթացներ են տեղի ունեցել, Էդգար Համոզիկ, նաև ձեր տեսակետը այս հանդիպման։ Շնորհակալություն, նախ մեկ դիտարկում էի ուզում անել, ձեր նշված մեջբերումը ադրբեջանական կողմի տարածված հաղորդագրությունն է ըստ էության, այսինքն մենք դեռ չգիտենք օրինակ ռուսական կողմը այս առումով ինչ է ասել, հա, այսինքն սա ադրբեջանական կողմի վերսիան է և բնականաբար այն մեսիջները, որը ցանկանում է Ադրբեջանը հաղորդել, հենց այդ մեսիջներն էլ պարունակում են այդ հաղորդագրության մեջ։ Եվ այստեղ իհարկե համաձայն եմ գործընկերոջս դիտարկումների հետ և ընդհանուր առմամբ ավելացնելու առանձնապես բան չունեմ, ուղղակի կարծում եմ, որ կարևոր էր այս դիտարկումը այնուամենայնիվ անել և հետաքրքիր է տեսնել, թե ռուսական կողմը ինչպիսի մոտեցում ունի այս առումով, ինչպիսի շեշտադրումներ է անում և ընդհանուր առմամբ այդ հանդիպման բովանդակության վերաբերյալ ինչ է ասում։ Իհարկե այստեղ ընդհանուր առմամբ հետևյալը պետք է նշել, որ նման հանդիպումները կարող են նախապատրաստական ինչ-որ հանդիպումներ որպես դիտարկվել, ավելի բարձր մակարդակի հանդիպումներ կազմակերպելու համար, և հենց այդպես էլ կարծում եմ կա, այսինքն հավանաբար մոտ ապագայում ավելի բարձր մակարդակի հանդիպումներ կլինեն ընդհանուր Լեռնային Ղարաբաղի խնդրի տարբեր ասպեկտների վերաբերյալ։ Հասկանալի է, որ Ռուսաստանը որպես Ադրբեջանի և Հայաստանի հարաբերությունների, այսպես ասենք, կարգավորման գործընթացում հանդես է գալիս որպես միջնորդ, և այստեղ սրա մասին նույնպես պետք է անընդհատ խոսել, որտև այս դեպքում Ռուսաստան, առնվազն այս դեպքում Ռուսաստանը չի հանդես գալիս որպես Հայաստանի ռազմավարական դաշնակից, այլ որպես միջնորդ, և Ռուսաստանի դաշնությունը խաղապահ այդ կոչվող զորքերը ունի, և որպես այդ զորքեր մցրած պետություն, բնականաբար նաև այդ կարգավիճակով է հանդես գալիս, հա, այսինքն նախ և առաջ նաև նրան հետաքրքիր է, թե ինչ է լինելու իր այդ զորքերի հետ, ինչպիսի իրավիճակ կլինի հետագայում կապված իր ռազմական ներկայության հետ, իր քաղաքական ներկայացության հետ, բնականաբար Ռուսաստանը փորձելու է ամրապնդել իր ներկայացվածությունը։